Երկրորդը, հարցեր, պարոն Ղազինյանին խնդրում։ Վահագ Ալեքսանյան խնդրում։ Չեք, Վահագ Ալեքսանյանը հարցի իրավունք ունի, պատասխանելը արդեն պարոն Ղազինյանի իրավունքն է։ Ամեն դեպքում այս հարցը պիտի տամ ներողություն, պարոն Ղազինյան, դուք ասացիք, որ լիագումար նիստերը չեն փոխարինում հանձնաժողովի աշխատանքը, ինչ հետ համաձայն եմ բնականաբար, բայց այստեղ մի հարց է մնում ինձ համար անձամբ մոտ, որ ինքը խնդրեմ պատասխանեք ամեն դեպքում, դուք նշեցիք, որ հրավիրել էիք պաշտոնյաների, իրավասու պաշտոնյաների և քննարկման հարցերից մեկը նաև պետական սահմանի մասին տեղեկատվություններ համապատասխան, ու այս պարագա, ընդեղ նաև նշել էիք, որ հատուկ պետական գաղտնիքին չառնչվող մասով են ձեր հարցերը լինելու։ Այստեղ բնականաբար ես կարծում եմ, ինձ մոտ անձամբ տպավորություն էր, որ դուք փորձում եք բուռն գործունեության իմիտացիա ստեղծել, որովհետև պարոն Ղազինյան, գիտեք, երբ որ ԳՇ պետը գա այստեղ ու պետական գաղտնիքին չառնչվող պետական սահմանի մասին ինֆորմացիա տալու լինի, պիտի ասի, հետևեք պաշտպանության նախարարության պաշտոնական կայքին։ Հասկանեք, դրանից ավել բան պետական գաղտնիքին չառնչվող ու պետական սահմանին վերաբերվող, ուղղակի լինել չի կարող։ Շնորհակալություն։ Դուք պատասխանում եք, խնդրեմ։ Քանի որ պատասխանեք։ Չէ, չի մարդը։ Քանի որ դիտարկումը կապ չունի տեխնացության և քննարկման հետ, ես ասեմ, ուրեմն, հանրությունը իրավունք ունի տեղեկացված լինել, ինչ է կատարվում իր արտաքին անվտանգության, սահմանների անխախտելիության և տարածքային ամբողջականության հետ։ Ընդհանում է արդյոք դեմարկացիայի և դիլիմիտացիայի գործընթաց այս պահին, թե ոչ։ ԳՇ պետին ուղղվելու են այն հարցերը, որոնք որ պատասխանները մենք ակնկալում ենք հանրային նշանակության, և որպեսզի մեր ժողովուրդը իմանար վերջին հաշվով ինչ է կատարվում, երբ որ մենք գրում ենք հստակ 6 հարցից հարցում և ստանում ենք 3 տողանոց պատասխան, որ դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, գիտեք, բոլորն են այդպես պատասխանում իմիջիայլոց, բոլոր մարմինն էին, դիմում ենք բոլորն, ասում են դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, լավ, որևէ պետական մարմին կա, ում լիազորության մեջ մտնում է, վերջը Հայաստանի արտաքին սահմանի հետ կապված տեղեկատվության հստակ ցույց տալ, տրամադրել, սարը օրինակի համար վերջերս Սունիքում բարձունքներ եւ այլ հանձնվում են, թե չեն հանձնվում, չեն կարողանում հասկանալ։ ԱԱՀ-ը մի բան ասում, մենք իրականում տեղում ուրիշ բան ենք տեսնում։ Սրանք հարցեր են վերջին հաշվով, որ պետք է կարգավորվեն։ Եվ մենք փորձել ընդամենը 2 անգամ, բանավոր, 2 անգամ գրավոր։ Փորձեցինք դա անել, չստացվեց։ Համենայն դեպս էլ եմ ասում, կա հնարավորություն եւ ԳՇՊ-ի եւ ԱԱՀ-ի տնօրենի նույն այսօրվա քննարկման մեջ դրած պետական սահմանի մասին օրենքի շրջանակներում հասկանալ, այն ինչ տեղի է ունենում։ Համապատասխանում է արդյոք պետական սահմանի մասին օրենքին, թե ոչ։ Այդ հարցը կարելի է տալ բոլորին ընդ որում։ Շատ լավ։ Արձագանք ունեք։ Ես շնորհակալություն պատասխանի համար, չտա ոչ մի բարի հետ երևի համաձայն չեմ ձեր ասացի, ամեն դեպքում շնորհակալություն, որ պատասխանեցիք։ Մոտենում ենք առաջին օրակարգային հարցի, վերջին փուլը։